Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը Շիրակի թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Միքայել Արքեպիսկոպոս Աջապահյանն է։ Բարի օր, սրբազան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, դուք էլ բավական դժվարությամբ հասակ խցանումների պատճառով։ Ուզում եմ նախ անդրադառնանք այսօրվա երթին, տեսանյութ փոքրիկ դիտենք, այնուհետև շարունակենք մեր զրույցը։ Խնդրեմ, միացրեք տեսանյութը, թե ինչ է կատարվել այսօր ավտոերթի ընթացքում, ոստիկանական ուժերը դարձյալ անհամաչափ ուժ են կիրառել և տարեցների և երիտասարդների նկատմամբ, խաղաղ երթեր ընթանում և նրանք փակելով ճանապարհները ոստիկանական բաժանումներ էին տեղափոխում քաղաքացիներին։ Իրականում երթքը իսկապես խաղաղ էր, մոտենում էին քաղաքին, կենտրոնին, մայրաքաղաքի, սակայն տեղի ունեցավ այն, ինչ տեսնում ենք կադրերում, բոլոր հատվածներում քաղաքի։ Սրբազան, ինչպես կբնորոշեք այս իրավիճակը, իշխանությունները անհանգստացած են, թե ոչ, մի կողմից իրենց լրատվամիջոցներով և հանրային հարթակներում նշում են, որ իրենք ընդհանրապես սարսափած չեն, չեն վախենում այն, ինչ որ տեղի ունենում, մյուս կողմից տեսնում ենք իշխանությունների ուժային կառույցների բիրտ գործողությունները, անհամաչափ ուժի կիրառում, արդեն ադրբեջանական լրատվամիջոցներում տարբեր պաշտոնյաներ են հոխորտում, որ չեն պատրաստվում փոփոխությունների դեպքում, քաղաքական փոփոխությունների դեպքում այլ իշխանությունների հետ աշխատել։ Ինչպես կբնորոշեք այս իրավիճակը, ինչ է տեղի ունենում, ինչից են անհանգստացած կամ ինչից չեն անհանգստանում իշխանությունները։ Ձեր հարցը շատ տարողունակ էր, հասակ Ադրբեջան և ադրբեջանական մոտեցումներ։ Դե գիտեք, ոչինչ չի փոխվել մեր երկրում, գոնե այնքան տարիների ընթացքում, որ ես կամ, միշտ էլ իշխանությունը բիրտ ուժ է կիրառում ընդդիմության կամ ցուցարարների նկատմամբ։ Դա եղել է կոմունիստների օրոք, դա եղել է ՀՀՇ-ի օրոք, դա եղել է ՀՀՇ-ից հետո, եղել է հանրապետականների օրոք, հիմա ոչինչ չի փոխվել։ Ով գալիս է իշխանության ժողովրդավարական լոզուգներով, հետո պարզվում է, որ այնքան էլ ժողովրդավար չի, որովհետև նույն մեթոդները, որոնք ինքը մերժում էր մինչև իշխանություն դառնալը, նույն մեթոդները կիրառում է ինքը։ Բայց հիմա հայտարարում են, ի տարբերություն նախորդների, այս իշխանությունները հայտարարում են, որ ժողովրդավարության բաստիոն են։ Դե իրենց հայտարարելով չէ, որ պիտի ժողովրդավարության բաստիոն լինի, ուրիշները պիտի հայտարարեն, որ ժողովրդավարության բաստիոն է։ Եվ նամանավանդ այն երկրները պիտի հայտարարեն, որոնք հավակնում են լինելու ժողովրդավարության չապանիշ կամ ժողովրդավարության չապանիշը ֆիքսող։ Կարծում եմ, որ որևիցե մի երկրից նման հայտարարություն չի եղել, որ Հայաստանը կամ միջազգային կառույցներ, որոնք ինչ-որ չափորոշիչներով համարում են, որ առաջընթաց կա ժողովրդավարական առաջընթացը, դա դեռ բաստիոն չի։ Առաջընթացը դա դեռ չի նշանակում, որ մենք բաստիոն ենք։ Ինչը Թուրքիայում ժողովրդավարություն չի, Իրանում ժողովրդավարություն չի, Վրաստանում ժողովրդավարություն չի, միայն Ադրբեջանում է, որ ժողովրդավարություն չի։ Մի դեպքում ոնց եղավ Հայաստանը տարածաշրջանային ժողովրդավարության բաստիոն։ Թուրքիայում էլ չկա այդ ժողովրդավարությունը, այսպես ասած, բռնություններ ենք տեսնում, ընդդիմադիր հայացներով գործիչների հետապնդում ենք տեսնում, ազատ խոսքի նկատմամբ օգտահարումների դեպքեր ենք տեսնում։ Այո, որովհետև դա Թուրքիան է։ Թուրքիայի ժողովրդավարությունը չի կարող նմանվել Ֆրանսիայի ժողովրդավարությանը կամ Ամերիկյան ժողովրդավարությանը, որովհետև Թուրքիայում միշտ էլ կա այդ լծակը, որը թույլ չի տալիս, որ ժողովրդավարությունը անցնի չափը և սահմանը։ Դա թուրքական ձևն է։ Նույնը Պարսկաստանում, Պարսկաստանը ժողովրդավար երկիր է, բայց Պարսկաստանում միշտ կա սահմանը ժողովրդավարության, ազատության սահմանը հստակ ֆիքսված է։ Դա շարիայի օրենքն է, իսլամական օրենքներն են, որոնց մեջ կարող ես ազատ լինել ժողովրդավար։ Հայաստանի իշխանություններն էլ կարող են ասել, Հայաստանի մոտ ոչ մի չափանիշ չկա, Հայաստանում ոչ մի չափանիշ գոյություն չունի, ոչ մի ցանգապատ գոյություն չունի, անցանգապատ պարտեզ է, որտեղ ոչ մի բան արգելված չէ, նույնիսկ հայրենիքի դավաճանություն արգելված չի, որտեղ հայրենիքի դավաճանություն ասված նույնիսկ ֆիքսված չի,
Այսինքն մարդը կարող է հայրենիքը դավաճանել եւ դա ներգրավել իբրև իր անձնական մտածում, իր անձնական ազատություն։ Ցանկապատ չկա։ Սրբազան իշխանական շրջանակներն անընդհատ կրկնում են, որ եկեղեցին չպետք է խառնվի քաղաքականությանը, բայց նույն այդ իշխանությունները 2018 թվականին, երբ որ տեսնում էին կամ իրենք խրախուսում էին, որպեսի հոգևորականներ լինեն հրապարակում, հրապարակներում հաշտ էին այդ իրողության հետ։ Որն է իրականում այդ սահմանագիծ, որը պետք է տարանջատի եկեղեցուն քաղաքացիական կամ քաղաքական կյանքից, եւ ինչ փոխվեց այս իշխանությունների մոտ։ Նախկինում եւ խրախուսում էին բանակայինների մասնակցությունը այդ իրենց քայլերթերին կամ պայքարին եւ հոգեվորականների։ Ուրեմն սահմանը շատ հստակ է, այդքան էլ անորոշ չի։ Եկեղեցին չի հավակնում դառնալ իշխանություն։ Եկեղեցին չի հավակնում իշխանություն վերցնել եւ պետություն ղեկավարել։ Հենց այս է նշանակում, որ եկեղեցին քաղաքականությամբ չի զբաղվում։ Եկեղեցին նման հայտ չի ներկայացնում։ Եկեղեցին չի ասում՝ դուք քաշվեք, ես պիտի գամ իշխանության։ Երկրորդ, եկեղեցին չի սատարում որևէ կոնկրետ ուժի, որևէ կուսակցության։ Ոչ դաշնակցությանը, ոչ հանրապետականներին, ոչ ԿՊ-ին, որևիցե մի կուսակցության եկեղեցին չի սատարում։ Ուրեմն եկեղեցին չի զբաղվում քաղաքական գործունեությամբ։ Բայց եկեղեցին կարևորագույն ինստիտուտ է այս երկրում, եւ իբրև կարևորագույն, ես ասում եմ կարևորագույն, չեմ ասում կարևորագույններից մեկը, որովհետեւ ոչ մեկը չի կարող իր տարիքով, իր վաստակով, իր ներդրումով այս ժողովրդի պատմության մեջ համեմատվել եկեղեցու հետ։ Չկա այդպիսի կառույց։ Ներառյալ ցավոք, մեծ ցավով եմ ասում, պետությունը եւ բանակը, որոնք նույնքան եւ ավելի կարեւորագույն ինստիտուտներ պետք է լինեին մեր ժողովրդի կյանքում, պետությունը եւ բանակը, քան եկեղեցին։ Ես դա անդունում եմ եւ հրապարակայինորեն ասում եմ, որ պետությունը եւ բանակը պետք է ավելի կարեւոր ինստիտուտ լինեին հայ ժողովրդի կյանքում, քան թե եկեղեցին, բայց ցավոք այդպես չի։ Եվ ոչ թե եկեղեցին է pedagogian եւ բանակի դեմ մարդնջել, խլել այդ իրավունքը։ Եթե նույնիսկ եկեղեցին պայքարած եւ խլած լինի, ամոթ այդ պետությանը եւ ամոթ այդ բանակին։ Ուրեմն եկեղեցին չի խլել, բայց այնպես ստացվել է, որ եկեղեցին ստացել է դա պետության եւ բանակի բացակայության պայմաններում եւ լավագույնս իրականացրել է իր առաքելությունը եւ դարձել է կարեւորագույն ինստիտուտ։ Այդ կարեւորագույն ինստիտուտը չի կարող անտարբեր մնալ այս երկրի հարցերի նկատմամբ, հայրենիքի հարցերի նկատմամբ, pedagogian, բանակաշինության հարցերի նկատմամբ, չի կարող անտարբեր մնալ։ Եվ այդ պատճառով էլ եկեղեցին եւ եկեղեցականը իրենց ձայնը բարձրացնում են եւ ասում են, որ այստեղ սխալ բան կա։ Հայրենիքի հանձնման մեջ դավաճանական ակտ կա։ Չի կարելի հայրենիքի նկատմամբ այսքան անփույթ եւ անտարբեր լինել, ասելով, որ գիտեք ինչ, եկեք ով ուզում է թող գծի, բոլոր երրորդ, չորրորդ երկրները կան գծեն, թե որն է մեր հայրենիքը։ Մեր հայրենիքը մենք պետք է գծենք, եւ մենք գծել ենք, եւ ինչպես ես ասել եմ, որ եկեղեցին վաղուց գծել է մեր երկրի սահմանները եկեղեցիներով։ Չէ՞։ Դադիվանքը խոսում է այն մասին, որ դա հայկական խող է։ Ամարասը, Գտչավանքը եւ Ծիզեռնավանքը, որոնք այսօր գտնվում են ադրբեջանական օկուպացիայի ներքո, արևմտյան Հայաստանում, խոսում է, չէ՞, եկեղեցիները եւ վանքերը խոսում են, որ դա մեր հայրենիքն է։ Է այսօր իշխանությունը ասում է, որ դա մեր հայրենիքը չի։ Եթե դա մեր հայրենիքը չի, ինչու եք խոսում ցեղասպանությունից, ինչու եք խոսում ապրիլ 24-ից։ Չեն խոսում այլևս։ Չխոսում եք, բարձր ապրիլի 24-ին բարձրանում եք հսկայական էներգիայի կվատնում, բենզին եք ծախսում, բան եք անում, բարձրանում եք ծիծեռնագաբեր, ծաղիկներ եք դնում, վերջի վերջո։ Ուրեմն 100 տարի անիմաստ է եղել, 100 քանի տարի անիմաստ է եղել ապրիլ 24-ը։ Եվ այսօր հայտարարում եք տերիտորիալ պահանջներ չունեք ոչ մեկի նկատմամբ։ Գիտեք, կարծում եք, թե տերիտորիալ պահանջներ չունենալը դա խաղաղություն է եւ ունենալը պատերազմ։ Հունգարիան Սլովակիայի նկատմամբ տերիտորիալ պահանջներ ունի, Չեխիան Լեհաստանի հետ խնդիրներ ունի տերիտորիալ, Ֆրանսիան Իսպանիայի հետ տերիտորիալ խնդիր, բայց պատերազմի մեջ են, պատերազմի մեջ չեն, դա պատերազմ չի նշանակում։ Եթե տերիտորիալ պահանջ չունես, ի՞նչ ցեղասպանության մասն է խոսքը։ Այսինքն դու ինքդ ժխտում ես ցեղասպանություն, երբ որ ասում ես, ես Թուրքիայի նկատմամբ տերիտորիալ պահանջ չունեմ։ Թուրքիայի այսօրվա սահմանը գծված է ցեղասպանությամբ։ Առանց ցեղասպանության Թուրքիան չեր ունենա այս սահմանը։
Եթե դու մի կողմից ասում ես, որ ցեղասպանությունն է տեղի ունեցել, մյուս կողմից ասում ես տերիտորիալ պահանջում, ի՞նչ է, հիմարությամբ է զբաղված, ի՞նչի մասն է խոսքը։ Այսինքն ի՞նչ է սա, զգացմունքային սենտիմենտալ հարց է միայն ապրիլի 24-ը, եւ կարելի է ժողովրդի ամբողջ զգացումները 100 տարի սպառել հումպետս առանց որևիցե մի բանի, կամ ինչ որ մի միջազգային բանի, որբեսի չկրկնվեն ուրիշ ցեղասպանություններ, ուրեմն 100 տարի մեկ ցեղասպանության հարց ենք առաջ քաշել, որբեսի ուրիշ տեղը Ռուանդայում ցեղասպանություն չլինի, բայց եղավ Ռուանդայում էլ ցեղասպանություն։ Ուրեմն մեր հարցերը, որ պետությունն եւ իշխանությունը դնում է, մեկը մյուսի պետք է համապատասխանի։ Մենք չենք կարող տերիտորիալ պահանջներ չունենալ, թեև նախկին իշխանություններն են դա հայտարարել։ Բայց հայ եկեղեցին չի կարող դրա հետ համակերպել եւ համաձայնվել, ինչպես թե։ Ուրեմն ցեղասպանություն չի եղել։ Ինչ են հայտարարել նախկինները։ Նախկիններն են հայտարարեցին, առիթ եղել է, որ հայտարարել են, որ տերիտորիալ պահանջներ չունեն։ Հանրապետականներն են հայտարարել, այնպես չէ, որ չեն հայտարարել։ Հա։ Բայց դա ուրիշ հարց է, որ պարագայական հայտարարությունը ինչ որ մի պայի ուրիշ պայմաններում է, ուրիշ պայմաններում, այո, ուրիշ պայմաններում ասել, շահեկան դիրքերում էին։ Ուրիշ պայմանը պաշտոնապես եւ հրաբարական եւ վերջնական հայտարարել, որ չի ունեցել, չունի, չի ունենալու։ Բոլորովին այլ բանակցային պայմաններ էին եւ շահեկան դիրքերում էինք մենք գտնվում։ Ընդհակառակը Ադրբեջանը նույնիսկ մեղադրում էր Մինսկի խմբի համանախագահներին, որ հայամետ, հայաստանամետ զեկույցներ էին։ Ուրեմն վերադառնալով ձեր հարցին, այսպիսի հարցերի նկատմամբ եկեղեցին չի կարող անտարբեր մնալ։ Եկեղեցականը չի կարող անտարբեր մնալ, առավել եւս այն եկեղեցականը, որը այս երկրի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է եղել, ի ծնե, ի բնե, եւ ուրիշ ոչ մի քաղաքացիություն չի ընդունել հագարակ հնարավորություններին։ Սրբազան, քանի եպիսկոպոս եւ արքեպիսկոպոս կա մոտավոր ասեմ։ Դե մոտավոր 50-60 արքեպիսկոպոս, արքեպիսկոպոս կա։ Իսկ ինչու ենք մենք լսում հիմնականում ձեր ձայնը, կարող եք ասել։ Ես երևի շատախոս եմ դրանից։ Ինչու՞, չէ, իսկապես, միգուցե իրենք մտածում են, որ իրենց աղոթքներն ավելի զորավոր են, քան խոսքը, խոսքը իվերջո կարևոր է։ Չէ, Երևանը։ Եվ թիրախավորվում եք հիմնականում դուք, ինչու՞։ Այո, ուրեմն Երևանգայեք, որ ես շատ հաջող ինձ բռնում եմ այն մտքի վրա, որ իրենք ավելի ճիշտ են։ Լռությունը։ Այո։ Որովհետև այն լուտանքները եւ այն հայհոյանքները, որ ես ստանում եմ, դա ձեզ վախեցնում է։ Չի վախեցնում։ Բայց հոգնեցնում է, տխրեցնում է, թևաթափ է անում։ Նանավանդ, երբ որ անտեղի, գիտեք, քննադատությունը նորմալ է, բայց հայհոյանքներ, լուտանքներ, զրպարտություններ եւ անպատվաբեր խոսքեր իրենց հոր, իրենց պապի տարիքին եղող արքեպիսկոպոսի հասցեին, ես վաստակել եմ դա։ Ես այդ հարցը տալիս եմ ինձ։ Ես վաստակել եմ այդ հայհոյանքը։ Ես վաստակել եմ այդ լուտանքը։ Գուցե ես հայրենիք եմ դավաճանել, հայրենիք եմ ծախել։ Եվ մեղադրում եմ։ Ոչ, դուք մատնացույց եք անում հայրենիքը վաճառողի։ Բայց ինչու են ինձ հայհոյում։ Սրբազան, դուք շատ լավ գիտեք, որ դրանք իրական մարդիկ չեն, այդ fake կեղծոկտատերերի հետ։ Հա, բայց նաև իրենց թիմակիցներ են, որոնք կոնկրետ նպատակով են, որոնք որոշ կուսակցության ապագան են ներգայացնում, խայտարագում են այդ կուսակցությունը։ Խայտարագում են։ Եվ այդ կուսակցության լիդերը փոխանակ նրանց քաջալերի, պետք է նրանցից ազատվի օր առաջ։ Օր առաջ։ Որդու նրանք վճարովի գերչակներ են, որոնք առիթ են ման գալիս, որպես ինձ վարկապեգեն։ Նրանց նպատակը այն է, որպեսի ձեզ նման մարդիկ լռեն, չէ՞։ Ի վերջո նրանց նպատակը դա է, լրագրողներին են թիրախավորում, մշակույթի գործիչներին են թիրախավորում, այլ քաղաքական գործիչների։ Դրա համար էլ ես ասում եմ, որ շատ հաճախ ես ինձ բռնում եմ այն մտքի վրա, որ լրողները ավելի ճիշտ են։ Իսկ միգուցե խոսացողները, իրենց ձայնը բարձրացնողները շատանան, որովհետև ստացվում է, որ որոշները հարմարավետ դիրքավորվել են եւ դուք եք հիմնական հարվածը ստանում։ Չէ, բայց այնպես էլ չի, որ ես ինքս ինքնամատույց եմ լինում, ես երբեք ինքնամատույց չեմ եղել։ Ես երբեք լրագրողների հետևից չեմ անցել, ասելով եկեք հարց ասեմ։ Մենք ենք դիմում, որովհետեւ շատ շատերը չեն խոսում, հրաժարվում են խոսել։ Այնպես որ իսկ իմ կյանքի սկզբունքը միշտ եղել է դեռ կոմունիստական տարիներից, եթե ինձ հարցնում են, ես պատասխանում եմ։ Բայց ես չեմ շտաբում խոսել։
Ես ուրբաթախոս մարդ եմ, ովքեր որ շատ մոտիկից ինձ ճանաչում են, գիտեն որ ես ուրբաթախոս մարդ եմ։ Ես շատ քիչ եմ խոսում, բայց երբ խոսում եմ, խոսում եմ։ Սրբազան, ինչու հասարակությունը, այսպես ասած, լայն ավելի չտեսանք արտնացում այն բանից հետո, երբ որ նույն Նիկոլ Փաշինյանը իր բերանով հայտարարեց, որ կարող էր կանգնեցնել այո պատերազմը եւ այդքան զոհեր չէին կունենա։ Դրանից ավելի խոստովանություն կարող եք ասել եւ հանցանքի եւ մեղավորության եւ պատասխանատվության բոլոր առումներով։ Հասարակությունը վախեցած է, ինչու չի արտնանում, ի վերջո նա հայտարարեց, որ ինքը գոնե այդ պահից սկսած այդքան հազարավոր զոհերի թիվ 1 մեղավորն ու պատասխանատուն է։ Ես կարծում եմ, որ այստեղ Նիկոլ Փաշինյանը շատ ավելի լավ ուսումնասիրել է մեր հասարակությունը եւ շատ ավելի լավ է ճանաչում մեր հասարակությունը։ Այսինքն ինքը շատ լավ գիտի երբ ինչ ասել, իմանալով որ հասարակությունը դա կուլ է տալու եւ ընդունելու է, եւ հասարակության մեծ մասը։ Ինքը պարբերաբար մատուցում է հասարակությանը ճշմարտություններ, չէ՞։ Հետո որոշ մեկնաբանություններ է տալիս, բայց արդեն այդ ճշմարտությունը մտնում է հասարակության մեջ եւ ընդունվում է իբրև գույություն ունեցող փաստ, գույություն ունեցող իրականություն, որի համար ինքը չի քննադատվում։ Ինքը ուսումնասիրել է ըստ երևույթին կամ կողքից իրեն խորհուրդ տվել են եւ դուրս է գալիս այն, որ ինքը լավագույնն է ճանաչում Հայաստանի հասարակությունը, ցավոք։ Արդյոք դա է հասարակությունը մեր։ Դե ճնշող մեծամասնությունը դա է։ Ճնշող մեծամասնությունը դա է։ Ես դրա համար ընդրություններից հետո կամ նոյեմբեր 9-ից հետո, երբ որ ժողովուրդը կամ հասարակությունը թույլ տվեց, որ այս իշխանությունը շարունակի, ես ասացի, չէ՞, որ մենք փոքրամասնություն ենք մեր երկրում։ Եվ ես ասել եմ, ես պատրաստ եմ արդեն այսուհետ ապրել իբրև փոքրամասնություն մեր երկրում, մեր երկրում։ Այսինքն պատրաստ են, որ իրենց երեխաներին, զավակներին կարող են, հա, այդպես տանել, կոտորել։ Չէ, հենց այդա, որ իրենց զավակներին չեն տանի, չեն կոտորի, այլևս խաղաղություն կլինի։ Դա խաղաղություն է լինելու։ Ես ուզում եմ հիմա հասարակության ճնշող մեծամասնության համար դա, ինչպես երևում է, ընդունելի խաղաղություն է։ Թուրքական, ուրեմն, յենթագայության տակ խաղաղությունը, ինչպես երևում է, մեր հասարակության համար ընդունելի է։ Ադրբեջանի իշխանությունները փոխարտգործնախարարի Մակարդակով, ապա նաև արտգործնախարարի հայտարարեցին, որ Ադրբեջանը Հայաստանից պահանջում է Տավուշի շրջանի 5 գյուղերն ու Տիգրանաշենը, ինչին Հայաստանից արձագանքեց հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը, ինչ որ անհեթեթ 6 կետերով ներկայացնելով, որտեղից հստակ չի, թե մենք ինչ ենք ուզում, նույնիսկ Ադրբեջանի արտգործնախարարը ծաղրանքով հայտարարություններ արեց դրանի պատասխան։ Հա, հիմա այս այլ չեն հասկանում։ Քարտեզագետ Ռուբեն Գալչյանը, ի դեպ, մեզ հետ զրույցում այստեղ ավարում, ասել էր, որ երբ Ադրբեջանի Հանրապետությունը ստեղծվեց, այդ երկրի սահմանադրությամբ ամրագրվեց, որ իրենք ոչ թե խորհրդային Ադրբեջանի, այլ 18 թվականի Ադրբեջանի առաջին Հանրապետության իրավահաջորդ են, իսկ 18 թվականի որևէ քարտեզում անկլավ գոյություն չի ունեցել, հետևապես իրենք չեն կարող խոսել անկլավների մասին։ Ադրբեջանի այդ պնդումն ապօրինի է, որովհետև 18 թվականի քարտեզներով անկլավներ չկան, 26 թվականի քարտեզով Հայաստանն ունի 31000 քառակուսի կիլոմետր տարածք, եւ նաեւ ասում է, որ Հայաստանի իշխանությունը այսօր պետք է Ադրբեջանի առաջ դնի Ադրբեջանի սահմանադրությունը, որի համաձայն իրենք Տավուշի 5 գյուղերի եւ Տիգրանաշենի տերը չեն կարող լինել, որովհետեւ այդ տարածքներն Ադրբեջանի Հանրապետություն հրճակվելու պահին Ադրբեջանինը չեն եղել։ Նույնիսկ այսպիսի մասնագետներից, ինչպիսին Գալչյանն է, այս իշխանությունները հարկ չեն համարում կարծիք հարցնել։ Արդյոք նույնիսկ այս փաստերը չեն բացում հասարակության աչքերը, որտեղ օր-օրի պակասում է մեր տարածքը, փոքրանում է մեր երկիրը, կորուստներ եւ տեսնում ենք ինչ է դեր։ Գնահատ դրանք փաստեր չեն։ Այն որ այսօր անկլավներ չի ունեցել Ադրբեջանը 1918 թվականին, դա նվազագույնն է, որ կարող է գալ։ Ադրբեջանը իրավունք չունի նաև պատմական, ոչ մի իրավունք չունի Արցախի նկատմամբ, ոչ մի իրավունք չունի Նախիջևանի նկատմամբ, չէ՞։ Դա էլ չունի, բայց ինքը նստած է այնտեղ, եւ ինքը իբրև պետություն այնտեղ է, իբրև բանակ այնտեղ է,
Եվ Հայաստանի այսօրվա իշխանությունը, նախկին իշխանություններն էլ մասնակիորեն ընդունել են այդ սահմանները, ցավոք։ Հիմա եթե հարցը եկել հասել անկլավներին, մի անկլավ ավել, մի անկլավ պակաս, դա ինչի՞ կհասնի։ Այսինքն եթե անկլավները չհանձնենք, դա չի նշանակում, որ մեր հարցերը լուծված են։ Արցախի հարց կա, Նախիջևանի հարց կա։ Նախիջևանի գոյությունը իբրև Ադրբեջանի, սուվերեն Ադրբեջանի տարածք, սա խոսում այն մասին, որ Զանգեզուրը նույնպես Ադրբեջանն է, Սյունիքը նույնպես Ադրբեջան։ Նրանք հայտարարում են։ Հա։ Որովհետև Նախիջևանի գոյությունը դա ապացուցում է։ Սևանն էլ են հայտարարում։ Ու Սևանը թող, բայց եթե մի պետության մի հատված լրիվ առանձնացած է այդ պետությունից, Սյունիքով, դա նշանակում է Սյունիքը կամ Սյունիքը Ադրբեջան է, կամ Նախիջևանը Հայաստանն է։ Մենք արդեն համաձայնվել ենք, որ Նախիջևան Հայաստան չի, ուրեմն բնականաբար Սյունիքն էլ է Ադրբեջան։ Եվ դրանից հետո մնում է արդեն Ադրբեջանի բարյացակամությանը, Սյունիքը կմնա Հայաստանում, թե չի մնա Հայաստանում։ Որովհետև երբ որ մենք վախվորած քաղաքականություն ենք վարում 30 տարի շարունակ, արդյունքը լինում է սա։ Եվ այսօր եկել է մեկը, որ այդ վախվորած քաղաքականությունը դարձնում է միակ քաղաքականություն։ Եթե առաջ վախվորած քաղաքականության կողքին դեռ կային այլանդրանկային քաղաքականություններ, հա, այսօր վախվորած քաղաքականությունը, ստրգական, ծառայական քաղաքականությունը դառնում է միակ քաղաքականությունը եւ ընդ որում ներկայացվում է խաղաղասիրական հայրենիքը փրկելու փաթեթի մեջ։ Պատերազմից խուսափելու, հա, պատերազմից խուսափեինք 88 թվականին էլ պիտի խուսափեինք։ Հետևաբար անիմաստ եղավ ամբողջ մեր այդ պայքարը, 30-ամյա պայքարը անիմաստ է դարձել։ Որովհետև եթե ավելի լավ էր 1988 թվականի փետրվարի 20-ին ձեռք չբարձրացնեինք, որ Ղարաբաղը մերն է կամ եւ այլն, հանգիստ կապրեինք։ Թուրքերն էլ Մասիսում կլինեին, Ամասիայում կլինեին, մենք էլ գուցե կլինեինք Կիրովաբադում եւ Բաքվում։ Ինչ է լինելու այս խաղաղության համաձայնագրի կնքումից հետո ձեր կարծիքով, որտեղ շտապում են իշխանությունները։ Ո՞ր են շտապում խաղաղության համաձայնագիրը պետք է լինի հավասարների միջև։ Երբ որ երկուսն էլ բացառում են պատերազմի հնարավորությունը։ Եթե երկուսից որևիցե մեկը շանտաժի սպառնալիքով պատերազմով է սպառնում եւ իբրև պատերազմի սպառնալիքից խուսափել կնքվում է խաղաղության համաձայնագիր, դա խաղաղություն չէ։ Դեզեր Ռուսաստանը Ճապոնիայի հետ 80 տարի է խաղաղություն համաձայնագիր չունի։ Ինչը չեն ապրում իրար հետ։ Չեն ապրում։ Կորիլյան կղզիներն էլ չի հանձնում, չի էլ հանձնելու։ Չեն ապրում իրար հետ։ Ուրեմն խաղաղության համաձայնագիրը դա ոչինչ չի նշանակում։ Ցանկացած բան, ցանկացած համաձայնագիր կարելի է ոդնատականել եւ դադարեցնել եւ վերջացնել։ Հիմա Սովետական Միությունը Գերմանիայի հետ չհարձակվելու պայմանագիր չուներ 10 տարով։ Բայց ընդամենը 2 տարուց հետո Գերմանիան հարձակվեց, խախտեց պայմանագիրը եւ հարձակվեց։ Պայմանագրերը սրբություն չեն։ Պայմանագրերը շատ հաջող խախտվում են, շատ հաջող։ Այնպես որ խաղաղության պայմանագիրը, խաղաղության համաձայնագիրը դա պատրանք է օդարներին, որ հա գիտեք ինչ, մենք երկուսով խաղաղվել ենք։ Գիտեք, 70 տարի ենք մենք խաղաղ եղել։ Սովետական քաղաքականությունը, չէ, ընդհանրապես արգելում էր հային նայել դեպի այն կողմ, չէ՞։ Խոսել ընդհանրապես ազգային խնդիրներից, որովհետև Լենինյան ազգային քաղաքականությունը բոլոր հարցերը լուծել էր, չէ՞։ Բայց 50 տարի հետո 65 թվականին տեղի ունեցավ Պորտկում, չէ՞։ Հետո 88 թվականին տեղի ունեցավ Պորտկում։ Հիմա ենթադրենք, որ այո, հասարակությունը հիմա հոգնել է այդ լարված վիճակից, պրկված վիճակից եւ ասում է՝ լավ, Ղարաբաղն էլ, Արցախն էլ, անկլավներն էլ, ամեն ինչն էլ թողեք խաղաղ ապրենք։ Այդ 30 տարի հետո դարձյալ լինելու է այդ Պորտկումը։ Ինչու 30, հիմա 30, 20, 40, 50 ավելի շուտ կարող է լինել տեխնոլոգիական տեմպերի պայմաններում։ Լինելու է, ավելի շուտ կարող է լինել։ Լինելու է, որովհետև չես կարող քո պատմությունը ընդհանրապես ջնջել, չես կարող։ Եթե գիտեք, եթե պիտի դատարենք դեպի Արարատը նայել եւ Արարատը նայել իբրև թուրքական պեյզաժ, եթե կարող է ազգը դրան հարմարվել, այո, կարելի է։
Հիմա Արարատով ինչու ենք հիանում, ինչու Արարատը մեզ դեմ, ինչա թուրքական պեյզաժով ենք հիանում։ Վանալիջի նգարներ, Աղթամարի նգարները, ի՞նչ են սրանք, ինչի համար են։ Սրբազան ստացվում է արժանապատվություն չունեցող հասարակություն ենք դարձել։ Ոչ թե արժանապատվություն չունեցող, հայրենիք չսիրող, հայրենիք չգնահատող, հացը եւ կացը գնահատող ժողովուրդ ենք դարձել։ Եվ դա եւ ունի եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Սուբյեկտիվ, որովհետեւ կարծես թե մեր գենի մեջ կա այդ։ Իսկ օբյեկտիվ են, որ կատակլիզմներ այնքան հաջող են եկել եւ անցել, եւ կատակլիզմների ժամանակ միշտ լավագույնն է գնացել, սերուցքն է ոչնչացվել, չէ՞, պատերազմների ժամանակ։ Սերուցքն է, որ ոչնչանում է, ինչպես ուրիշ առիթով ասել են, որ Դավիթները զոհվում են, վերգոնները շատանում են։ Չէ՞, որտեղ վերգոնները չեն գնում պատերազմ։ Եվ բնականաբար վերգոից Դավիթ չի ծնվի, կամ կծնվի 2-3 սերունդ հետո։ Ուրեմն օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով մենք հայրենիք չսիրող հասարակություն ենք դարձել։ Մեզ համար հայրենիքը մեր սեփական տունն է։ Մենք տուն ենք պահում, մենք հայրենիք չենք պահում։ Սրբազան, վստահության, այսպես ասած, մանդատի հարցը շատ է շահարկվում եւ իշխանությունների կողմից եւ ընդդիմության կողմից։ Իշխանությունը հայտարարում է, որ մանդատ է ստացել այս կամ այն քայլն անելու համար, ընդդիմությունն էլ հայտարարել է, որ մանդատ է ստացել իշխանությունների որոշումներին ընդդիմանալու համար։ Իրականում ո՞րն է ժողովրդի վստահության, այսպես ասած, այսպես կոչված մանդատի չափորոշիչը, հա, արդյոք զուտ քվեարկված քվեի մանդատի միջոցով տրված ձայնն է այն, թե ինչ կարելի անվանել վստահություն, թե այլ բան։ Դա չափումը ժողովրդի մոտ է։ Եթե որևիցե մի բան անում է իշխանությունը եւ ժողովրդի այն հատվածը, որը տվել է մանդատը, ընդվզում է, բնականաբար ուրեմն այդ մանդատը չի ստացել։ Հիմա այն 600 հազարը կամ 600, չգիտեմ քանի հազարը, նրանք եթե ընդվզեն, բնականաբար մանդատը կպարզվի, որ չի ստացել։ Եվ դրա համար ես վերադառնում եմ դարձյալ իմ նախորդ ասածից, որ որքան ինձ թվում է, արդեն գնալով համոզվում եմ դրանում, որ եղած քաղաքական գործիչների մեջ լավագույնս հասարակությանը ցավոք ճանաչում է Փաշինյան։ Ճանաչում է, թե փորձում է նշաձողը իջեցնել իր մակարդակին։ Դե նշաձողը ինքը իջեցնում է ամեն անգամ այնքան, որքան որ կարելի է։ Միանգամից չի իջեցնում, չէ՞։ Աստիճանաբար իջեցնում է, հետո էլի է իջեցնում։ Սրան համաձայնվեց, հաջորդն է իջեցնում։ Համաձայնվեցին, հաջորդն է իջեցնում։ Սրբազան, բայց ընտրությունների ժամանակ մենք համոզվեցինք, որ ավելի շատ քաղաքացիներ չէին մասնակցել ընտրություններին։ Ճիշտ է, հունիսի ընտրությունների թեկուզ արդյունքները։ Բայց նրա դա չմասնակցելն էլ իրենց օգնին է։ Այսինքն կան մարդիկ, որոնք թեպետ ակտիվ չեն, բայց իրենց пассивության ցույց են տվել, որ դեմ են այս ամենին։ Հիմա այսօր էլ փողոցում տեղի ունենում անդիմության կողմից կազմակերպված ապակենտրոն բողոքի ակցիաներ, տասնյակ հազարավոր մարդիկ են մասնակցում, նույնիսկ այս ձգվող օրերի պայմաններում, որ թվում էր, թե պետք է ջլատվեն, հոգնեցնեն, ավելանում են։ Ինչ որ պահի, մի գուցե, եթե ճիշտ առաջնորդություն լինի, այն մարդիկ, ովքեր пассив էին եւ չէին գնացել նույնիսկ ընտրությունների, իրենց չգնալով բոյկոտել էին ընտրությունները եւ այս իշխանություններին, կարող են ինչ որ պահից արդեն ոտքի կանգնել։ Սա չի նշանակում, որ մի մեծ զանգված դժգոհ է այս իշխանություններից, անպայման պետք է 680 հազարը դուրս գա փողոց։ Ուրեմն բնավ չի կարելի այդ հաստատումը անել, թե ովքեր որ չեն մասնակցել այս իշխանության դեմ է։ Նրանք բոլորին են դեմ եղել։ Նաև, այո, մենք բոլորին են դեմ եղել, մի մասն էլ, մի զգալի մասն էլ անտարբեր է, այսինքն ով ուզում է լինի սկզբունքով։ Հետևաբար, ինչպես ասացի, նրանք, ովքեր տվել են մանդատը, նրանք պետք է զգալի տեսակարար կշիռ կազմեն այս բողոքավորների մեջ։ Ես չեմ կարծում, որ այդ ձայնտվողները տեսակարար կշիռ են կազմում բողոքավորների մեջ։ Եթե տեսակարար կշիռ կազմեն, ուրեմն այդ աճը շատ ավելի արագ կընթանա, շատ ավելի արագ կընթանա։ Եվ
իշխանությունները չեն շարունակի այդ վարկածը առաջ քաշել, որ գիտեք ինչ, սրանք են փոքրամասնության մարդիկ են, հավաքվել են մի 10-20 000, բայց 10-20 000-ը 600 000-ի հետ համեմատելը ծիծաղելի է։ Այսինքն ինչպես կարող են 600 000-ի քվեն թողնել 10 000-20 000-ի քմաջուկով առաջնորդվել։ Բայց մենք հասկանում ենք այդ 600 000-ից ավելի քվեն նաև ինչպես է նրանք ունեցել վարչական լծակներով, ֆինանսներով, հա, պետական ապարատի աշխատողներով, այս ամբողջը մենք հասկանում ենք, այս ամբողջ փունջը, սա 96 թվականից է գալիս։ Մենք ունեցել ենք մեկ ընդրություն, 91 թվականի ընդրությունը, մնացած դրանից հետո ընդրություն չենք ունեցել։ Բոլոր ընդրությունները, եթե չեն կերծվել, ամենայն դեպս, եթե նույնիսկ չեն կերծվել, այդ վարչական ռեսուրսը կիրառվել է։ Ավելին, հիմա մարդիկ մասնակցում են այս բողոքի ակցիաներին, նրանց աշխատ, նրանց կամ նրանց ազգականներին աշխատանքից հեռացնում են։ Շատ ավելի վատ բաներ են լինում, շատ ավելի վատ բաներ են լինում։ Հիմա ես ինքս ժողովրդավարության ջադակով չեմ։ Արդեն իբրև եկեղեցական, ես ժողովրդավարության ջադակով լինել չեմ կարող, որովհետև իմիտացիա է ստացվում ժողովրդավարության։ Իհարկե, մանավանդ Հայաստանի պարագային լիվ իմիտացիա է, լիվ։ Եվ իմիտացիա է ընդվորում ոչ թե դեպին է, դեպի դուրս, որ տեսեք, մենք ժողովրդավարության բաստիոն ենք։ Ինչ ժողովրդավարության բաստիոն։ Ես ասել եմ, ժողովրդավարություն կլինի այն ժամանակ, երբ ներկուսակցական դեմոկրատիա լինի, երբ որ կուսակցության ներսում լինի քննարկում, եթե կուսակցության մեջ դեմ կարծիք լինի կուսակցության լիդերի, արածին եւ ասածին, եթե որևիցե մի կուսակցության մեջ չկա դա, ուրեմն դեմոկրատիա չի կարող լինել։ Իսկ դուք չունեք այդպիսի կուսակցություն, որտեղ կուսակցության լիդերի մեջ լիդերին շարքային կուսակցականը կուսակցական ժողովում քննադատի։ Ազգային ժողովում բոլոր, ուրեմն, կուսակցականները, չէ, այսօրվա իշխանությունը մեկ մարդու պես կոճակը սեղմում են։ Ինչի մեջ, որ մեղադրում էին հանրապետականներին, չէ, որ հանրապետականները կոճակ սեղմող են։ ՀՀՇ-ն դարձավ կոճակ սեղմող, հանրապետականը դարձավ կոճակ սեղմող, բարգավաճ արդեն իսկ կոճակ սեղմողը ի սկզբանե ի բն է։ Օրինաց երկիրը այդպես էր։ Հիմա բարգավաճին ասած ես որակումից հետո էլի կհայհոյեն ինձ, բայց հագարակը չեն աբացուցի։ Հա, այդ Հիսուսի արձանից հետո ձեր հագարակը, հագարակը չեն աբացուցի։ Ուրեմն քանի դեռ ներկուսակցական ժողովրդավարություն չկա Հայաստանում, ուրեմն չի կարող լինել ժողովրդավարություն։ Կուսակցության մեջ նախ պետք է լինի ժողովրդավարություն։ Այսինքն կուսակցությունը պետք է իր լիդերին փոխելու լծակներ ունենա եւ ձևեր ունենա, ոչ թե պաշտամունք։ Չի կարող կուսակցության լիդերը դառնալ կուրք։ Ինչպես եղավ հանրապետականների մեջ, ինչպես մյուս կուսակցությունների մեջ եւ ինչպես այսօր ԿՊ-ի մեջ է։ Միակ կուրք չունեցող կուսակցությունը դաշնակցությունն է։ Հիմա ես դաշնակցության գովկը չեմ անում։ Հա, բայց միակ դաշնակ, որ չունի ինչ-որ մի կուրք, ունի կուրք։ Իշխան Սարգսյանը կառուցվածքը այնպիսին է, որ բարեբախտաբար այնպիսի կառուցվածք են արել դաշնակցականները, որոշումները կայացվում են, ասենք, ոչ մի անձնյա։ Կուրքի գոյությունը բացառվում է։ Չկա կուրք, չկա մեկ միա բևեր կուսակցություն, չի դաշնակցություն։ Չեմ ասում, թե հզոր կուսակցությունն է կամ միակ կուսակցությունն է։ Ինքը ինքան սխալներ է թույլ տվել դաշնակցությունը պատմության ընթացքում, քանի դեռ Հայաստանում գոյություն չունեն ժողովրդավարական, ներքին ժողովրդավարություն ունեցող կուսակցություններ, անիմաստ է եւ աբսուրդ է եւ հիմարություն է խոսել ժողովրդավարության բաստիոն լինելու մասին։ Այդ ինքը ԿՊ-ի մեջ պիտի հիմա սա երրա, այս ամեն ինչը պիտի երրա։ Հիմա ԿՊ-ն ինքը իր մեջ պետք է սա քննարկեր, ընդունելի է թե ընդունելի չի։ Այդ վեց ինչ-որ կետերը, որոնք կետեր էլ անգամ չեն, որոնք կարծես թե Ադրբեջանում են գրվել եւ այն էլ ոչ թե արտգոսնախարարի կողմից կամ արտգոսնախարարության ինչ-որ չորրորդական աշխատուղի կողմից։ Ուր է այնտեղ վեց կետ։ Ուրեմն Ադրբեջանը 5 պահանջ է ներկայացնում Հայաստանին, հա, Հայաստանը ներկայացնում է 6 պատրաստակամություն։ Որտեղ կար այնտեղ պահանջ։ Նույնիսկ պահանջ չկար, որ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ամրագրված կետերի պահանջները կատարեն երիների եւ ոչ մի պահանջ չկա Ադրբեջանի նկատմամբ, ոչ մի պահանջ։ Ադրբեջանը 5 կետ է ասում, պահանջ 5 պահանջներ է դնում Հայաստանի առջև եւ դրա դիմաց պահանջներ պետք է դնի Հայաստանը Ադրբեջանի առջև։ Ոչ թե ես ճանաչում եմ, ճանաչել եմ, ճանաչելու եմ
տերիտորիալ ամբողջականությունը, տերիտորիալ պահանջներ չունեմ։ Սրբազան, կարող են իրականության հետ աղերս ունենալ ի վերջո այն պնդումները, որ այս իշխանությունները թուրք-ադրբեջանական ինչ-որ պրոյեկտ են, նաև անգլոսաքսոնական պրոյեկտ են անվանում, այսինքն պրոյեկտ, որը բերեց հասցրեց այս իրավիճակը։ Բոլոր հիմքերը կան դա ենթադրելու, բայց ես դա չեմ կարող հաստատել, բայց բոլոր հիմքերը կան դա ենթադրելու, բոլոր հիմքերը, մի օր կբացահայտվի դա, որովհետև այս իշխանությունը, այո, հայկական իշխանություն չէ, հայկական իշխանություն չէ, հայ խաղ չէ, սա թուրք-ադրբեջանական խաղ է, որ խաղում է, այսինքն ամեն տեղ Ադրբեջանը և Թուրքիան պահանջատեր են, և մենք պարզապես կատարող ենք, և հիմքը որն է, որ գիտեք ինչ, մենք այնպիսի վիճակում ենք, որ այլ բան չեն կարող անել, բանակը ոչնչացրել են, հա, հիմա ասում են, քանի որ բանակ չունենք, ինչ պիտի անենք։ Բայց Ալիևի հրանգը կատարեցին, նա ասում էր տարիներ շարունակ այս հեղափոխությունից հետո և հիմա առավելևս, որ Հայաստանը չպետք է բանակ ունենա, հիմա նաև ասում է Հայաստանի բնակչությունը պետք է շշատանա։ Այո, և այս իշխանությունը համաձայն է, և այս իշխանությունը համաձայն է, և ինքը վաղը միսուր այդ քաղաքականությունը գվարի, քանի որ մենք շատ փոքր տարածքի մեջ ենք, հա, ուրեմն պետք չէ բազմանանք, որովհետև չենք կարող կերակրել այդքան ժողովրդի, չպետք է բազմանանք ըստ այս իշխանությունների։ Սրբազան, երբ որ հարձակումները սկսվեցին եկեղեցու դեմ, որպես ինստիտուտ, նաև սկսեցին, հիմա էլ շարունակում են ինչ-որ մարդիկ գրել, եկեղեցին որպես ինստիտուտ չի կայացել եւ այլն, շատերս չէինք պատկերացնում, որ կարող է ինչ-ինչ կենտրոններից ուղղորդված լինել, կամ դա հետևողական այսպես ծրագիր կարող է լինել ինչ-որ նպատակներով։ Հետո 20 թվականին Նիկոլ Փաշինյանը անվտանգության խորհրդի նիստում հանդես եկավ ուղերձով, որի շրջանակներում նա թվարկել էր նաև ազգային արժեքները, որոնց թվում էր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետ միասին, նաև հայ կաթողիկե եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին, սա ինչ էր նշանակում, արդյոք սա ինչ-որ ծրագիր չէր։ Իհարկե ծրագիր է, դրսից թելադրվող ծրագիր է, գիտեք, ամենայն հարգանք հայ ավետարանական հավատացյալների և հայ կաթողիկի հավատացյալների նկատմամբ, բայց եթե անաչառ պատմաբանությունը մոտենա, ինքը կտեսնի, որ հայ ավետարանական եկեղեցու ստեղծումը և դրանից առաջ հայ կաթողիկի եկեղեցու ստեղծումը, դրանք եղել են արդասահմանյան, ինչպես այսօր ասում են, պրոյեկտներ, քանի որ արդասահմանը այն ժամանակվա, ուրեմն արևմուտքը տեսել է, որ հայ ժողովուրդը շատ մոնոլիթ ժողովուրդ է, այո, ապրում եք մի մասը ռուսական կայսրությունում, մի մասը, չգիտեմ, թուրքական, մի մասը պարսկական, բայց բոլորը մեկ են, և ինչով են մեկ, իրենց եկեղեցով, և ուրեմն ինչը պետք է բաժանել, եկեղեցին, եկեղեցին պիտի բաժանես, որպեսզի հայությունը բաժանվի, և հետևաբար շատ հստակ ֆրանսիացիները ժամանակին իրենց միսիոներներին ուղարկեցին ստեղծելու համար կաթողիկի համայնքը, ամերիկացի միսիոներները ուղարկվեցին այստեղ ստեղծելու համար ավետարանական համայնքը, ուրեմն սրանք արդեն իսկ ի բնե ի ծնե դրսից եկած պրոյեկտներ են, և հայ ժողովրդի մի հատվածը, փոքր հատվածը խապվեց, դարձավ կաթողիկի, մի մասն էլ խապվեց, դարձավ ավետարանական, դարձյալ ասում եմ, ամենայն հարգանք իրենց այսօրվա վիճակի նկատմամբ, հիմա եւս մի հարցագում ինձ վրա չբերեմ, ասելով թե հա տես ինչի ասում հայ կաթոլիկների, ինչ գիտեմ, ինչ բան է ասում, հա, ուրեմն իրենք ցավոք այդ արևմտյան պրոյեկտի արդյունք են, բայց դրանով գոհացած չի արևմուտքը, որովհետև շատ չնչին հատված դարձավ հայ կաթողիկը եւ շատ չնչին հատված դարձավ հայ ավետարանական, դեր հայ ժողովրդի ճնշող մեծամասնությունը 95%-ը, եթե ոչ ավել, իրեն համարում է հայ առաքելական, ուրեմն նպատակը դեռ ձեռք բերված չի, ուրեմն արևմուտքը պիտի դեռ շարունակի և շարունակի և շարունակի փորձել մասնատել հայ առաքելական եկեղեցին։
Դա Նույնիսկ լավանդների տեսքով արվում է։ Նույնիսկ եթե դուք երբ որ երբեմն շահարկում եք բոլորը, մեծի տանն Կիլիգիո կաթողիկոսության, հագադրություն ամենայն հայոց կաթողիկոսության հայտարարությունների տեքստով։ Չէ, չէ, դա հիմա չէ, 1950-ական թվականներից։ Դե հիմա էլ կա։ Մեծի տանն Կիլիգիո կաթողիկոսության հագադրումը ամենայն հայոց կաթողիկոսության, դա նույնպես արդասահմանյան օտար պրոյեկտ է եղել։ Այդ թեզի առաջ բան։ Այո, հայությունը ինքը հագադրվողը չի, այդ որ հավատացյալն է, ասենք Լիբանան գնալուց հայաստանցի ասում է չեմ գնում եկեղեցի, որովհետև Կիլիգիո մի բան կաթողիկոսություն է, որ լիբանանցին է գալիս Հայաստան ասում է չեմ մտնի այս եկեղեցի, որովհետև Էջմիածնի կաթողիկոս, այդպեսի բան գոյություն չունի։ Ուրեմն հավատացյալների եւ ներառյալ հոգեվորականության մեջ ոչ մի խտրականություն չկա, մենք մեկ եկեղեցի ենք, մեկ միասնական եկեղեցի ենք։ Ուրեմն նույնիսկ այդ արեստական հագադրությունը ստեղծված է դրսի կողմից։ Դրանում էլ չեն հաջողվել։ Պիտի շարունակի։ Ուրեմն դուրսը պիտի շարունակի պայքարել հայ առաքելական եկեղեցին մասնատելու համար եւ հայ առաքելական եկեղեցու դեմ։ Եվ այո, ամենից շատ եւ ամենից ուժեղ հայ մարդկանց միջոցով։ Ցույց տալու համար, որ դա ներքին շարժում է։ Այսինքն հայ ժողովրդի այս հատվածը գող չի հայ առաքելական եկեղեցուց, դրա համար գնում է կյանքի խոսք է դառնում։ Կյանքի խոսքը ինքը արդասահմանյան պրոյեկտ է։ Գիտեմ։ Ցանկացած աղանդավորական կազմակերպություն էստեղ որ ծնվել եւ զարգացել է արդասահմանյան պրոյեկտ է։ Ես բազմատիվ անգամներ ասել եմ, որ ոչ մի աղանդ Հայաստանում չի ծնվել։ Որ ասենք հայերը հավաքվեն եւ իրենք աղանդ ստեղծեն, չի եղել։ Միշտ դրսից ներմուծված են բոլոր աղանդները։ Գիտեմ։ Այո, հիմա էլ ակտիվ գործունեություն ես հեղափոխությանն էլ ակտիվ դերակատարում են ունեցել։ Այո, ուրեմն հայ եկեղեցին, ինչպես ասի, կարևորագույն ինստիտուտն է։ Բանակը քայքայեցին, pedagogությունը քայքայեցին, եկեղեցին չեն կարողանում ոչ մի ձև քայքայել։ Բայց պիտի շարունակեն։ Մեր ընդամենը հորդորն է, որ հայ մարդիկ, հայ անուն ունեցող, հայ առաքելական իրենց համարող մարդիկ չմասնակցեն այդ պրոյեկտի իրագործմանը, նախ որովհետև չեն կարողանալու։ Հայ եկեղեցին հաղթել է բոլոր այդ պրոյեկտներին, հաղթել է եւ շարունակելու է հաղթել, նույնիսկ եթե մնա մեկ հոգեվորական։ Դուք 1945 թվականին ընդամենը Գևորգ Չոլիկյան կար ամբողջ Հայաստանը։ Մի արքեպիսկոպոս էր մնաց է բոլորին, ուրեմն կամ գնդակահարել էին, կամ աքսորում մահացել էին մարդիկ։ Այս մի արքեպիսկոպոսը եկեղեցին վերականգնվեց։ Եվ հիմա շատերը չգիտեն էլ, որ այդպիսի էտապ, այդպիսի փուլ եղել է հայ եկեղեցու կյանքում։ Այն ոչ որ ասում են հայ եկեղեցին կայացած չի, ասիք ինչ ասի։ Հա, որպես ինստիտուտ։ Ծիծաղելի, ծիծաղողակի ժպտալ կարելի է։ Ուն հայ եկեղեցին ամենահզոր կառույցն է հայ իրականության մեջ, ամենահայկական իր ծավալով, որ ընդգրկում է հայության բոլոր շերտեր, ներառյալ հայ կաթոլիկներին եւ հայ ավետարանականներին։ Նրանք էլ նույնպես հայ առաքելական եկեղեցու մաս են կազմում։ Որովհետեւ ամեն ինչով օգտագործում են հայ եկեղեցու ստեղծած եւ մշակույթը եւ բարոյական նորմերը, ամեն ինչ, եւ ծեսը, ամեն ինչ։ Ուրեմն նրանք էլ հայ առաքելական եկեղեցու մաս են կազմում։ Հա, իրենք չեն ուզում ինչ որ վարչական բաներով եւ այլն, հա, ինչ որ մի էտապ է, դա փուլ է։ 100 տարի կանցնի, 200, 300 կարևոր չի։ Ես ուրիշ անգամներ էլ եմ ասել, որ աղթամարի կաթողիկոսությունը 1000 տարի գոյություն ունեցավ, բայց անցավ, գնաց։ Եկեղեցին կհամբերի այդ կան, որպեսզի իր բոլոր զավակները վերադառնան իր գիրգը, իր փարախը։ Դա եկեղեցին այդքան համբերություն ունի։ Կարող է Միքայել Սրբազյանը այդքան համբերություն չունենա, բայց հայ եկեղեցին ինքը այդքան համբերություն ունի։ Ուրեմն իմ ասածը ինչ է, որ հայ մարդը, հայ անուն մարդը, հայ անուն ազգանուն ունեցող մարդը, որը այդ անուն ազգանունը հայկական ունի հայ եկեղեցու շնորհիվ, չպիտի դուրս գա հայ եկեղեցու դեմ։ Այն կպիտի հասկանա, որ ինքը սրանով ծառայում է օդար պրոյեկտների իրականացմանը, եւ պիտի մերժի։ Իբնե պիտի մերժի, ապրիորի պիտի մերժի։ Ոչ թե ինչպես երբեմն ավել գնանք ստուգենք, տեսնենք հայ եկեղեցին ճիշտ է թե ճիշտ չի։ Չես կարող ստուգելու հարց անգամ չկա։
որովհետև ես պեկ որևիցե մեկը, չի ասի, ես գնամ ստուգեմ, տեսնեմ մայրս ճիշտ է, ինձ կերագրում թե ոչ։ Այդ որ երեխեն է, որ իր մոր պատրաստած կերագրը տալիս է էքսպերտիզա, նայեք, տեսեք հողը, ինձ օգտակար է թե վնասակար է։ Աչքերդ խուպ ունում ես, չէ՞, մոր պատրաստած կերագրը, որտեղ վստահում ես։ Սրբազան, Հիսուսի արձանի տեղադրման այդ կեղծորակարգը, որ բերեցին, չեմ ուզում, բայց ուզում եմ մի բան ճշտեմ, էլի, ուզում եմ հասկանամ։ Դա մի օլիգարխ նախկին պատգամավոր կուսակցության ղեկավարի, այսպես ասած, մտասևեռման արդյունք է, որովհետև ասենք, օրինակ, կարող է ինչ-որ մեկը խորհուրդ տված լինի, այսինչ հիվանդություններից կարող ես բուժվել կամ մեղքերդ կներեն, եթե ես եկեղեցին կառուցես, մեկը կարող է ասել, ես ինչից կբուժվես, կապակինվես, եթե ես ինչ արձանը դնես, ուզում եմ հասկանամ, դա մեկի մտասևեռում է, թե կոնկրետ ծրագիր է իրագործվում։ Հա, եկեղեցին թուլացնելու, տգարացնելու, բաժանելու ծրագրեր կան բազմաթիվ, եւ այդ բազմաթիվ ծրագրերի մեջ շատ հաճախ մարդիկ մտնում են առանց հասկանալու։ Հիմա ինչ կա, որ մայր Հայաստանի արձանն է, միապել Քրիստոսի արձանն է, ինչ խնդիր կա։ Դե կհանենք արձանի խնդիրը, չէ՞, այստեղ արձան է, բերվեց արձանը կարելի է նաև հանել։ Ուրեմն արձանը իհարկե խնդիրը չի, բայց հայ առաքելական եկեղեցու ավանդույթին հարիր չի։ Ինչու են փորձում մտցնել անպայմանորեն։ Կարող է ինչ-որ մի հեքիմ ասել է, որ եթե կանգնացնես այդ արձանը կբուժվի։ Ասածների կոնտեքստում դիտեք, դա սեպ է խրելու համար հայ ազգա, հայ առաքելական եկեղեցու ուրույն ինքնության մեջ։ 1700 տարի չենք ունեցել Քրիստոսի արձան, մերժել ենք ունենալ, ոչ թե պարզապես այդպես ստացվել, չենք ունել, մերժել ենք ունենալ։ Գաղափարաբանության խնդիր է, գաղափարաբանության, պատկերամարդության, պատկերահարգության խնդիր է, հա, ուրեմն մերժել ենք։ Այսօր դա կարող է դառնալ, այս սեպ դարձյալ մեկ անգամ եւս հայ եկեղեցին բաժանելու արծանա պաշտների եւ ոչ արծանա պաշտների, ուրեմն հայ առաքելական եկեղեցուց կարելի է սրանով փոկել մի հատված, ովքեր դեմ են դուրս գալիս հայ առաքելական եկեղեցուն այս հողի վրա եւ ասել են, որ եթե արծան չի ընդունում հայ առաքելական եկեղեցին, ես չեմ ուզում այդ եկեղեցին։ Սա նույն արդասահմանյան ծրագրի մի հատված է, բայց վստահաբար, վստահաբար եմ ասում, 1% անգամ չեմ կասկածում, որ Գագիկ Ծառուգյանը տեղյակ չի եւ չի անդրադառնում դրան։ Ոնց տեղյակ չի։ Չի անդրադառնում, որ դրանով, որ դրանով ինքը այդպես ասենք, չի հասկանում։ Հայ առաքելական եկեղեցու դեմ լծված պայքարի մասնագից է դառնում։ Օդար պետությունների, ուրեմն հայ առաքելական եկեղեցին քայքայելու ծրագրի մասնագից է դառնում։ Սրբազան, դուք բաց եք, պատրաստ եք որևէ զրույցի ձեր հայտարարություններից հետո կամ եկեղեցու այլ ներկայացուցիչների հայտարարություններից հետո Գագիկ Ծառուկյանը փորձել է կապվել, հասկանալ խնդիրն ինչումն է։ Դե ես գիտեմ, որ թե ուղղակի ֆեյքերով էսպես հարցը։ Ես գիտեմ, որ վիապարի հետ հանդիպել է, բայց ոնց որ թե չի համոզվել, չի համոզվել, բայց ասում եմ, դա դարձյալ դա պետք է դիտել ընդհանուր հայ առաքելական եկեղեցու դեմ հարցագումների կոնտեքստում։ Այո, հայ առաքելական եկեղեցու դեմ մարդիկ հարցագումներ նախապատրաստում են նաև հայ առաքելականների միջոցով, եւ առավել ուժեղ հարվածը նրանց միջոցով է լինում։ Օրինակ հայ կաթողիկը եկեղեցին էլ, որ ստեղծվեց, Աբրահամ Արձիվյան եպիսկոպոսը հայ առաքելական եպիսկոպոս էր, եւ ինքը միացավ այդ պապականության շարժմանը եւ ստեղծեց հայ կաթողիկը եկեղեցին։ Հա, ուրեմն միշտ էլ ամենացավալի հարվածը հայ եկեղեցուն հասցվել է հայի ձեռք, հայի ձեռքով։ Սրբազան, ինչու Նիկոլ Փաշինյանը որպես իր երազանքի կերպար ընտրեց պապ թագավորի։ Ինչու եմ սա ասում, որտեվ պատմագիտությունից մեզ հայտնի են բազմաթիվ դրվագներ նրա կենցաղվարության, նրա գործունեության, նրա որպես թագավոր, հա, արտաքին քաղաքականության վերաբերյալ, հա, ոչ հայանպաստ, հա, գործունեություն, տարբեր այսպես դրվագներով հայտնի են։
Ինչու նա ընտրեց այդ կերպարը պապ թագավորի, գուցե հոգեբաններն էլ կփորձեն բացատրել, բայց որպես հոգևորականի եմ այս հարցը տալիս։ Հոգեբանները թող իրենք փորձեն բացատրել, երևի այնտեղ իրոք բացատրություն ունեն հոգեբանները տալու, գուցե հոգեբուժները տալու, բայց ես ավելի պրոզայիկ բացատրություն տամ, այն է, որ սովետական պատմագրությունը իդեալականացրեց պապ թագավորին։ Այդ պապ թագավորի ռեաբիլիտացիան պարտական ենք սովետական պատմագրությանը, որ ներկայացրեց պապին իբրև մարդիկ հայ եկեղեցվոյ դեմ, հայ եկեղեցվոյ ծավալապաշտական նկարտումների դեմ, որ հայ եկեղեցին արդեն պետությունից առաջ էր ընկնում, արդեն դառնում էր պետություն պետության մեջ, եւ հա պապ թագավորը փորձեց, այսինքն հայ եկեղեցվոյ մերժումը դեռ պապ թագավորից է սկսվել, սովետական պատմագրության թեզներ, այնպես որ դա դրանով իրենք աբացուցում էին, ինչու են իրենք մերժում այսօր։ Այսինքն սովետական Հայաստանը ինչ են մերժում եկեղեցին, որովհետև միշտ էլ պետք է մերժել եկեղեցուն, դա պապ թագավորից սկսած, ով որ եղել է սթափ բանականության տեր, մերժել է եկեղեցին։ Պատմագրության սովետական պատմագրության թեզներ, եւ բնականաբար սովետական պատմագրության ոչ մի թեզ չէր քննարկվում, ընդունվում էր ապրիորի։ Չէ՞։ Եթե կոմունիստական կուսակցությունը այդ թեզը ընդունում էր, դա արդեն չէր քննարկվում, դա ներգրավվում էր ուրեմն ուսուցիչների կողմից դասագրքերի մեջ իբրև միակ ճշմարիտ բան։ Հիմա ես կարծում եմ, որ մնացած բաները թողնելով, որ ինքը ուսումնասիրելով այդ սովետական բնականաբար պատմագրությունը տրվել է դրան, եւ քանի որ ինքը այդ բանով մտածումով երևի թե տարապում են բան, որ ինքը եկել է փրկելու համար Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի երկիրը, այդ թվում նաեւ ոչ միայն կոռուպցիայից, այլ նաեւ հայ եկեղեցուց, ուրեմն իշ համար հոգեհարազատ է պապ թագավորը։ Դե մեկ իրեն Հիսուսի տեղ է դնում, հա, հիմա դե հիմա Հիսուսի տեղ այնքան են դրել 2000 տարի տարբեր մարդիկ, Քրիստոսին կասել է գգան նոր Քրիստոսներ, բայց մի հավատացեք նրանց, ասել է Քրիստոս ուշացել։ Կամ իմ անունից հանդես կգան, հա։ Սրբազան, ես հիշում եմ նաև, երբ որ 20 թվականին դեկտեմբերի 7-ին Գյումրի կատարած այցից հետո Նիկոլ Փաշինյանի բուրըն թեմա դարձավ ձեր կողմից ամենափրկիչ եկեղեցու Բաքում երկրաշարժի զոհերի հիշատակին հոգեանգստյան կարգ չմատուցելու փաստը, դուք հրաժարվել էիք պատարագին այդ կարգը մատուցել եւ ասել էիք, որ ուրեմն հարցադրումը, սխալ է, նախ կանխեմ։ Դեռ չեմ ասել հարցադրմանս, ասեք։ Դե պարզ է արդեն։ Ահա, համեցեք, լավ, շարունակեք։ Չէ, դուք հրաժարվել էիք, ասել էիք, որ դուք ես չեմ հրաժարվել հոգեհանգիստ կատարել։ Ես հրաժարվել եմ իր ձեռքը սեղմելուց։ Ես ասել եմ, քանի որ եթե ես գամ հոգեհանգիստ անելու, ստիպված պետք է լինեմ իր ձեռքը սեղմել, դրա համար չեմ գալիս։ Հարցը էսպես է։ Ոչ թե ես զոհերի հիշատակը անարգել եմ, ես միշտ էլ գնացել եմ հոգեհանգստյան արարողության։ Բայց ես երբ որ գնում եմ հոգեհանգստյան արարողության, այնտեղ ներկա պետական այրերի ձեռքը սեղմում եմ։ Դե քաղաքավարություն է, ոչ թե գնա իմ մեջքով կանգնեի եւ հոգեհանգստյան կարգը կատարի։ Դե ես ասել եմ, որ եթե ես լինեմ այնտեղ, ավելի մեծ սկանդալ էր լինելու, քանի բացակայում, եթե ես լինեի, ձերքը չէի սեղմելու, եւ ավելի մեծ սկանդալ էր լինելու, իր համար էր ավելի մեծ սկանդալ լինելու։ Դրանից հետո առիթ չի եղել, որ դուք նույն վայրում հանդիպեք։ Եղել է, եղել է, եւ նախագահի արարողության, երտմնակալության արարող եղել է, եւ իրար ոչ տեսել ենք, ոչ էլ մոտեցել ենք, ոչ էլ ձերք ենք սեղմում։ Եկեղեցին միասնական տեսակետով հանդես եկավ պահանջելով հրաժարականը։ Բայց դա եկեղեցու որպես ինստիտուտ միակ գործիքակազմը չէ։ Մի կողմից եկեղեցին եկեղացականները ընդունում են, որ տեղի է ունեցել պետական դավաճանություն, որ տեղի է ունեցել, հա, այս իշխանությունների ձեռքով մեծագույն արհավիրք, եւ շարունակվում է այդ արհավիրքը, բայց մյուս կողմից եկեղեցին որպես ինստիտուտ, կաթողիկոսը վերաբերմունքը չի արտահայտում, օրինակ, նսովմամբ։ Ինչու չի նզովում եկեղեցին,
որը եկեղեցական տերմինով կոչվում է բանադրում։ Ինչու՞ չի անում։ Ուրեմն մենք ունեցել ենք, չէ՞, եկեղեցի, պատմության մեջ նման ուրեմն դեպքեր, ես հարցին նույն հարցով, պապթակավորի մասին լավ, ուրեմն հարցին հարցով պատասխանեմ։ Ես թե վերջին անգամ եկեղեցին որևիցե մեկին նզովել կամ բանադրել։ Դուք կարող եք ավելի ասել, ինչու՞ չի անում։ Որտեվ լայնախոհ, լայնամիտ եկեղեցի է։ Կապ չունի, կա ամեն դեպքում այդ պատիժը, այդ սանկցիան կարող է կիրառել եկեղեցին։ Դե կարող է կիրառել, բայց դա կվերաբերի անձին, ոչ թե պետության կամ իշխանության։ Թեկուզ եւ անձին, որը տվյալ պաշտոնն է զբաղեցնում եւ նման երկիրը հասցնում է սարհավիրքի։ Ինքը իրեն արդեն օտարել է հայ եկեղեցուց, հայ եկեղեցին ի՞նչ պետք ունի իրեն օտարելու։ Բայց դա պետք է հասարակությունը տեսնի այդ վերաբերմունքը։ Այդ տեսեք, հիմա ես հասկանում եք, մի կողմից հայտարարությունից ասում ամեն ինչ ես ընդունում եմ ձեր ասածը, բայց դա ընդունելի է այն պարագային, երբ որ հասարակությունը քրիստոնեացած է, ում համար նզովքը արժեք ունի։ Մեր հասարակությունը քրիստոնեացած հասարակություն չէ։ Ինչ է նշանակում նզովանք։ Նշանակում է չարի մերժում և ինստիտուցիոնալ նզովք նշանակում է ինստիտուցիոնալ դատապարտություն, ինստիտուցիոնալ դատապարտություն եւ հերրացում իրեն ցկյանս հայ եկեղեցուց։ Հա, ուրեմն քրիստոնեացած հասարակությունը կարող է միայն դա հասկանալ եւ ըմբռնել եւ ըստ այդ իր դիրքորոշումը արդարադրել, ապա քրիստոնեական հասարակությունը դա պիտի դարձյալ դրանով դպիտի դարձյալ թիրախավորի հայ եկեղեցին։ Կապ չունի, թող թիրախավոր են, մշտապես էլ թիրախավորել են, դրանից ամրանում է եկեղեցին նաև։ Թվում է, հայ եկեղեցին միշտ ամրանում է, եկեղեցին ամեն ձևով է ամրանում, բայց դա թվում է, եւ մեր եկեղեցին հավատացյալների, չգիտեմ ցավոք, բարեբախտաբար միայն հավատացյալների եկեղեցի չի։ Մեր եկեղեցին հայ ժողովրդի եկեղեցին է։ Մենք երբեք չենք ասում, մենք հայ հավատացյալների եկեղեցին ենք։ Օրինակ եկեղեցականների մեջ կա մի խաղ, որ ասում է, ինչու չենք ասում։ Մենք պետք է այլևս թողնենք այս 1700 տարվա մեր ավանդությունը լինելու հայ ժողովրդի եկեղեցին եւ պիտի լինենք ուղղակի հայ առաքելականների եկեղեցին։ Այսպես մտածող հոգեվորականներ կան, բայց դեռ փոքրամասնություն են եւ հուսամ փոքրամասնություն կմնան հայ եկեղեցում եւ հայ եկեղեցին ասում է, ոչ։ Մենք բոլոր հայերի եկեղեցին ենք, մոլորյալ եւ ոչ մոլորյալ, անառակ եւ ոչ անառակ, բոլոր հայերի եկեղեցին ենք։ Եվ ուրեմն, երբ որ հայ եկեղեցին ինչ որ մի քայլ է կատարում, ինքը սպասում է բոլոր հայերի ռեակցիային, ոչ թե իր հայ հավատացյալների։ Հայ հավատացյալների ռեակցիան, այո, կարող է լինել շատ դրական, կարող է ծապահարել, ասեն, «Ես ինչ հոյակապ բան է, ես ինչ լավ բան է, վաղուց պիտի անես»։ Բայց հայ հասարակության զգալի մասին 600,000, հա, դասին մեզ պետք չէ սպսի եկեղեցի, ես ինչ անում եմ եկեղեցին։ Եվ պիտի գնան, հա, ուրիշի փարախ։ Հիմա երբ որ մենք ասում ենք պիտի գնան ուրիշի փարախ, ոմանք ասում են, «Հա, բանից եք զրկվելու, եգամուտից եք զրկվելու»։ Ուրեմն եկեղեցին վախենում է եգամուտից զրկվել։ Հարցի եկամուտից զրկվելը չի, եթե խելացի մոդենան կհասկանան, որ ավելի լավ է ունենալ 5000 հավատացյալ, իսկական հավատացյալ, եւ 5000 հավատացյալով բոլոր հոգեվորականների հարցը ավելի նյութական հարցը ավելի հեշտությամբ կլուծվի, հա, քան թե 3 միլիոն անհավատներով։ Բայց մենք ուզում ենք, որպեսզի 3 միլիոն նրանք անհավատ են, թե ոչ հավատացի, նրանք լինեն հայ առաքելական եկեղեցու ժառանգության կրողը։ Եվ դրա համար հաջող ռեպրեսիվ մեթոդներ, ոչ թե հաջող, միշտ ռեպրեսիվ մեթոդներ երբեք չեն կիրառել մեր ժողովրդի հանդեպ։ Երբեք։ Ոչ մի տեղ, ոչ մի ժամանակ։ Ժողովրդի հանդեպ չեմ ասում կիրառել։ Է, բայց այն մարդկանց, դրանք կիրառվել են այն մարդկանց նկատմամբ, ովքեր երկրի պետության դեմ հանցանքներ են գործել։ Այո, երկրի պետության։ Հիմա կատարվել է թե ոչ, հայտարարում եք բոլորդ։ Հայտարարում եք կոնկրետ, հա, հանցագործությունը նշելով, որ պետություն է կործանում, երկիր է կործանում, տարածքներ են կորուստ դալից, մարդկային կորուստներ են ունեցել, մարդը խոստովանում է իր հանցագործությունը։ Հիմա ես ձեզ մի հարց տամ, եթե եկեղեցին նզովեր, այդ 600,000 քվե չէին տալու։ Ում իրեն։
ես քվեների հետ չեմ կապում։ Հիմա մենք կապում եմ նրա հետ, որ մեր երկրում գնացող ինստիտուտ եկեղեցին դրանով հստակ գնահատական կդնի, կորակի դա որպես հանցագործ։ Եկեղեցին ինքը որպես ինստիտուտ ինքը իր համար չի, ինքը ձեզ համար է։ Ինքը կարևորագույն ինստիտուտն է ոչ թե ինքն իր համար, այլ ձեզ համար։ Ինքը ծառայում է ձեզ։ Եվ ինքը ձեզ զգուշացնում է, ասում է, որ մի գնացեք, այստեղ փոս է։ Երբ որ դուք գնում եք, փոս ընկնում եք, ձեզնից չի հրաժարվում։ Շարունակում է լինել ձեր եկեղեցին և սկսում է աշխատել, թե ինչպես ձեզ փոսից հանի։ Ինքը ոչ մի պարագայում, ոչ մի տեղ, ոչ մի հնարավորության, ոչ մի անհնարինության պարագային, ձեզանից չի հրաժարվում։ Սրբազան, չեմ հասկանում այդ ազատականության այդ աստիճանը։ Հայ եկեղեցու պատմությունը, ժառանգությունը այդ է։ Ինքը հայկական մտածելակերպ ազատականության վրա է։ Եվ հայ եկեղեցին ժառանգել է հայկը ազատականության խորհրդանիշն է, հայկ նահապետը։ Նա առասպելական ազնվորություն չի, իրական ազնվորություն է, ում հետ կապվել են հետագայում առասպել։ Հայկը ազատականության խորհրդանիշ է, Աստծո նայվածքի ներքև։ Աստված և հայրենիք, ինչը որ ձևակերպում է նժդեհը, Աստված և հայրենիք։ Ուրեմն այդ հայկականության հողի վրա է հիմնված հայ եկեղեցին, ոչ թե եկել է հեթանոսական բանը մերժել է դարձել, ոչ, հայ եկեղեցին վերականգնել է հայկականության, ազատականության մտածելակերպը և կյանքի է կոչել քրիստոնեության ճանապարհով, և քրիստոնեությունը ազատության կրոն է, և քրիստոնեության ազատությունը լավագույնս ներկայանում է հայ եկեղեցվում մեջ, որովհետև միակ եկեղեցին, որ ռեպրեսիվ միջոցներ չի կիրառել, չի կիրառում, և երևի թե չի կիրառելու, դա հայ եկեղեցին է։ Դա դրանից ինքը տուժել է միայն, բայց պահել է հայ ժողովրդին։ Այլապես ինքը կդառնար մի հատ փոքրամասնության եկեղեցի, և իբրև փոքրամասնության եկեղեցի հանգիստ կապրեր։ Հիմա հայ ավետարանականները պրոբլեմ ունեն, որ իրենք փոքրամասնության եկեղեցին վատ են ապրում։ Կյանքի խոսքը վատ է ապրում, որ ինքը փոքրամասնություն։ Իհարկե չէ, միլիոնավոր դոլարների հետ գործում։ Բայց հայ եկեղեցին ինչու համար է վատ ապրում, որովհետև ինքը բոլորի եկեղեցին է։ Եթե ինքն է դառնա միայն ինչ-որ մի խավի, մոլերանդ առաքելականների եկեղեցին, ինքն էլ իր քահանարում, 200 քահանա պետք չի ունեն այն ժամանակ, ունենա 4 քահանա։ Տարբեր բաների մասին ենք խոսում, սրբազան, ես ասում եմ, պետք է գնահատական տա իր գործիքակազմում, հակառակ դեպքում կներեք, ավելի լիբերալ է ստացվում մեր եկեղեցին, քան այս գլոբալիստական, այսպես ասած, գաղափարներով լիբերալ ձևացող իշխանությունները։ Այդպես է ստացվում։ Ուրեմն դուք ուզում եք թելադրել եկեղեցուն, թե ինչ անի։ Չէ, բոլորովին ես ասում եմ, եթե եկեղեցին, չի կիրառում իր նզովք, իր բանադրանք, ուրեմն դրա ժամանակը չի։ Չկա որևիցե մի ուժ, որ իրավունք ունի եկեղեցուն թելադրելու։ Եկեղեցին թելադրվում է Սուրբ Հոգու կողմից։ Ուրեմն մեր հասարակությունը դա պետք է հասկանա, որ եկեղեցին, եթե անում է այս կամ այն, ինչ-որ մի խավի, ինչ-որ մի կուսակցության, ինչ-որ մի հյուսիսի, ինչ-որ մի հարավի թելադրանքով չի անում, դա անում է Սուրբ Հոգու թելադրանքով։ Եկեղեցին ղեկավարվում է Սուրբ Հոգու կողմից։ Եթե մարդը Սուրբ Հոգու չի հավատում, բնականաբար ի՞նչ թելադրանքի մասն է խոսքը, հա։ Ինչ կարող է հասկանալ, ինչ կարող է բռնել։ Ուրեմն ստացվեց մյուս այդը դեմ տալու պատմությունն է լինում։ Ինչու՞, որովհետև մյուս այդը դեմ տալ պետք է դեմ տա։ Ինչպիսի էպիթետներով ասեք, դիմում են եկեղեցուն եկեղեցականներին, թիրախավորում են, հայհոյանքներ են տեղում։ Ուրախ են։ Մենք տեսանք, հա, եկեղեցու դեմ երթեր էին կազմակերպում, վեհարան էին ներխուժում, պաշտոն էին տալիս այն մարդկանց, ովքեր եկեղեցու դեմ խոսում էին։ Նիկոլ Փաշինյանը անձամբ իր էջով աղանդավորական կառույցներ էր քարոզում։ Սիրելի Տիգին Սեյրանյան։ Այո։ Քրիստոս ասել է, եթե ինձ հալածեցին, ձեզ էլ են հալածել, ուրիշ խոստում չի տվել։ Չի ասել, լավ է կապրելու։ Քրիստոսի միակ ապագային ուղված ուրեմն կանխորոշումը եկեղեցուն, ասել է, ինձ հալածեցին, ձեզ էլ են հալածել։ 2000 տարի է եկեղեցին հալածում է, դա իր բուն առաքելությունը, ինքը պետք է հալածվի։ Այնպես որ հալածանքները շատ բնական են, որ պետք է լինեն, այսինքն չհալածվող եկեղեցին արդեն եկեղեցի չի։ Դա նշանում է, որ մի ձևով շեղվել է
Քրիստոսի սկզբունքից, որ արդեն իրեն չեն հալածում։ Ուրեմն իրեն պետք է հալածին։ Այնպես որ եկեղեցին, երբ որ հալածում է, պիտի ուրախ լինի։ Այո, մարդկայնորեն, ինչպես Քրիստոս ասաց, հոգիս հոժար է, բայց մարմինս տկար։ Չէ՞։ Քրիստոս ասաց։ Ուրեմն այո, հոգևորականներ դեն, երբեմն հոգին հոժար է, բայց մարմինը տկար։ Բայց եկեղեցին ընդհանուր ինքը միայն զորանում է հալածակնի, եւ ինքը պետք է հալածվի, ինքը չի կարող չհալածվել։ Եթե ինքը Քրիստոսա հիմն է եւ առաջնորդվում է Սուրբ Հոգու կողմից, ինքը պետք է հալածվի։ Նիկոլ Փաշինյան կլինի, Պողոս Պողոսյան կլինի, Պետրոս Պետրոս, հայ անուն ունեցող կլինի, ոչ հայ անուն ունեցող կլինի։ Սրբազան Գյումրիում որոշ միջադեպեր տեղի ունեցան, ցավալիորեն երիտասարդները տրվեցին սադրանք, թե ինչ էր, դուք էլ ասացիք, որ իրավապահները պետք է բացահայտեն գնահատական տան տեղի ունեցածին, բայց ինչ երևույթ ենք նկատում։ Քանի որ իշխանությունները միջազգային որոշ կառույցների դրամաշնորային ծրագրերի շրջանակներում իբրև թե իրավապահ մարմինների ոստիկանության բարեփոխումների ծրագիր են իրականացնում եւ ոստիկանների այդ գործողությունները լուրջ քննադատության արժանացան նաեւ միջազգային այն կառույցները, որոնք գովք էին, հա, այսպես ասած, ուղում իշխանություններին, որ տեսեք, բարելավել եք ոստիկանությունը, տեսանք ինչպես են բարելավել։ Դրա զուգահեռ մենք նկատեցինք, որ իշխանությունները ժողովրդի դեմ ընդվզող, հա, այս բողոքի ակցիաների դուրս եկած մարդկանց դեմ այլ տակտիկա են կիրառում։ Այսինքն նրանք բերում են ինչ-որ կեղծ իբրև թե մարդիկ, որոնք զոհերի հարազատներ են ներկայանում, մարդիկ, որտեղ անվանական ճանաչում են, հա, օրինակ բնորդուհի անո ասենք, կամ չգիտեմ որևէ մեկը, մենք տեսնում ենք սադրիչներ են ներգրավում եւ իրենց կուսակցության ներկայացուցիչներից եւ առանձին համակիրներ կամ ինչ-որ երիտասարդներ, մենք տեսնում ենք, այսինքն որ ժողովրդին դուրս են բերում ժողովրդի դեմ, իբրև թե տեսեք, ժողովրդի մի հատված դժգոհ է այս բողոքի ակցիա անցկացնողների գործողություններից, հա, սա ինչ վտանգով է հղի եւ ինչ խորհուրդ կտակ որպես հոգեորական, թե ընդդիմությանը, որը այս պայքարը հիմա նախաձեռնել է, եւ նաեւ իշխանություններին եւ ժողովրդին, ինչպես չտրվել, ինչպես կարողանալ, այսպես ասած, այդ սադրանքները շրջանցել։ Ուրեմն ես ուրիշ անգամ եմ ասի, կարծեմ նախորդին բաների մեջ, որ եթե ընդդիմությունը իրավունք ունի հավաքներ կազմակերպելու, ակցիաներ կազմակերպելու, չի նշանակում իշխանությունը չունի։ Իշխանությունն էլ ունի իր հավաքներ անցկացնելու, իր ակցիաներ անցկացնելու իրավունքը։ Այնպես որ, բայց ինչու հենց գալ Գյումրիի ճանապարհին Հռոմի Խաչմերուկում, հիշում եք այդ սադրիչ, սադրիչ։ Այո, այո, բայց ինչպես ասացինք, դրանք պետք է չլինեն սադրիչ։ Ուրեմն իշխանությունը իր մասաներին կարող է մոբիլիզացնել, ընդդիմությունը իր մասաներին մոբիլիզացնել, բայց ոչ թե ընդհարման համար։ Ուրեմն գերագույն խնդիրը, որ պետք է լինի բոլորի մոտ, պետք է լինի նախ եւ առաջ սեր։ Հիմա երբ որ ասում եմ սեր, շատ հաճախ կարող են ասել, բայց ո՞նց սիրեմ, ասենք, դիմացինին։ Լավ, գոնե դիմացինին չես կարողանում սիրել, գոնե հայրենիքը սիրի, գոնե ընդհանուր երկու կողմում էլ, եթե հայրենիքը սիրելը գերակշռի, ուզեք չուզեք, եթե նույնիսկ մի միատ չեք սիրում, այդ ընդհանուր սերը, հա, ձեզ կբերի ինչ-որ մի ընդհանուր հայտարարի։ Ուրեմն, երբ որ դիմացին մեջ թշնամի ես տեսնում, ես շատ չեմ, ուրեմն, ողջունում ես ձևակերպումները, թուրք, բան եւ այլն, ախ, իմաստ չունի այդ, մեր հայրենասիրությունը չպիտի վերածվի թրկատիացության։ Հայրենասիրությունը անպայմանորեն թրկատիաց լինելը չի։ Երբ որ ասում ենք հետո առանց թուրքի Հայաստան, եթե նույն բանն էլ Ադրբեջանում գորան, առանց հայի Ադրբեջան, առանց հայի Ղարաբաղ, ինչ հաճելի է։ Ուրեմն այս բաները ճիշտ չեն։ Դրա համար ընդհանուր պետք է, եթե ասում եմ, միմյանց, եթե չեք կարողանում սիրել, գոնե հայրենիքը սիրեք։ Եվ չի կարելի հայրենասիրությունը վերածել որևիցե մի ֆոբիայի։ Հայրենիքը պետք է սիրել առանց որևից է մեկին ատելու։ Ես իմ հայրենիքը սիրում եմ, Թուրքիայի եւ Ադրբեջանի նկատմամբ կարող եմ տարբեր, ուրեմն, խոսքեր ասել իրենց քաղաքականության եւ պաշտոնական քաղաքականության, բայց Թուրքին եւ Ադրբեջանցին ատելու խնդիր չունեմ, անհրաժեշտություն չունեմ ատել։
Այո, Ադրբեջանը եւ Թուրքիան իր ծրագրերը, հայաջինջ ծրագրերը իրականացնում են ժողովրդի միջոցով։ Բայց ես պետք չունեմ այդ ժողովրդին ատելու։ Որովհետեւ եթե այդ իշխանությունը չլինի, չլարի ժողովրդին, շատ հնարավոր է, որ այդ ժողովուրդը այն դրսևորումները չունենա, ինչ որ ունենում։ Ուրեմն, իմ ասածը դարձյալ վերադառնալով, Գերագույնը սերն է, եւ սերը հայրենիքի նկատմամբ։ Եթե երկու կողմերին էլ առաջնորդի սերը հայրենիքի նկատմամբ, իրենք միմյանց նկատմամբ սադրանքներ չեն անի, այլ կմտածեն այս հայրենիքը փրկելու մասին։ Իսկ Գերագույն լավ բանը կլինի այն, որ իրար իրապես սիրեինք։ Մեզ իշխանության ողբերգությունն այն եղավ, որ ինքը եկավ իբրև սիրո եւ համերաշխության, բայց ինքը ատելության մտնոլորտ է ինքը։ Ատելության մտնոլորտ ստեղծեց։ Հասկանում ես, ով որ իրենց կարծիքը չի կիսում, հիմա էլ չեն օգտագործում, դարձավ հագահեղափոխական, դարձավ սև։ Միշտեր բոլորիս ակնկալիքն էր, որ այդ 2018-ի իրադարձությամբ համերաշխություն եւ սեր տիրեր մեր երկրում։ Եվ համերաշխություն եւ սեր հիմնական արժեքների նկատմամբ, ինչպես Ներսես Շնորհարին ասում է, կարևոր բաների նկատմամբ միություն, երկրորդական բաների մեջ ազատություն, բայց ամեն ինչի մեջ սեր։ Այս երեք սկզբունքը պետք է հաղթանակի հայության, որովհետեւ մենք փոքր ազգ ենք, մենք մեզ չեն կարող շրայլություն տալ, այսպես բեգորվելու, մեկի մյուսին թուրք անվանելու, չեն կարող։ Ընդդիմության այս պայքարը կարող է հասնել հաջողության եւ որ դեպքում։ Եթե ժողովրդավարական պրոցեսներին նայում ենք, այո, տեսականորեն միշտ էլ ամեն ինչ հնարավոր է։ Բայց կհավաքվի այդքան զանգված, չգիտեմ։ Կհավաքվի այդքան զանգված, որ պահանջի այս իշխանության հեռացումը, բայց այս իշխանության հեռացումը դեռ հարցի լուծում չէ։ Ո՞վ է գալու։ Այս ժողովրդի մեծամասնությունը այդ հարցի պատասխանը չունի։ Այսինքն, երբ որ առաջնորդության խնդիրը լուծվի, առաջնորդը հայտնի լինի, պրոցեսը ավելի կարող է զարգանալ։ Պետք է իհայտ գա մի առաջնորդ, որին ժողովրդի մեծամասնությունը ընդունի։ Պետք է ժողովրդի մեծամասնությունը։ Դա այնպես չէր, որ օրինակ Նիկոլ Փաշինյանին ժողովրդի մեծամասնությունը ընդունում էր։ Ընդունեց, ոյ ընդունեց։ Ինչով ընդունեց։ Ոյ ընդունեց։ Եթե չընդուներ, չէր ընդրվի։ Ոչ այն ժամանակ, ոչ երկրորդ։ Ընդունեց։ Ընդրվեց, թե այդ մտնոլորտի մեջ այլ ընդրություն չէր կարող լինել։ Չէր կարող լինել այն։ Դե ասել, թե ամբողջ ժողովուրդը ընդրել է իրեն։ Ոչ։ Չէ, մեծամասնությունը։ Նաև պետք է հասկանալ, ինչքան մարդ չմասնակցեց, էլի եմ ասում։ Դե կապ չունի ձեր ներողություն, եթե ձեր օրենսդրությամբ չմասնակցողների ձայնը ձայն չի, ուրեմն ինքը ընդրվել է, պետք չէ ստեղ ուրիշ բաների մեջ մտնել։ Ուրեմն ես կողմնակից եմ եղել, որ ոչ մեկը չխուսափի ընդրությունից։ Եվ ընդրությունը լինի պարտադիր։ Ես այս կարծիքը բազմիցս ասել եմ, որ ընդրությունը լինի պարտադիր, ոչ մեկը իրավունք չունենա խուսափելու ընդրությունից։ Եթե սա լիներ, նախ ընդրացուցակների կեղծարարությունը չէր լինի։ Մինչ այդ եմ ասում, սրբազան, իշխանազավթում տեղի ունեցավ ի վերջո։ Չի, իշխանազավթում չի, իրենք ասում են հեղափոխություն, վերջի-վերջո հեղափոխություն։ Հիմա կարող են ասել հեղափոխություն։ Բայց այդ հեղափոխությունը ամրագրվեց ընդրությամբ։ Հիմա դուք ո՞ գիտեք, որ ես այս իշխանության կողմնակից չեմ։ Չէ, ես ուզում եմ, բայց ես ասում եմ, ես միշտ ճշմարտության կողմնակից եմ, եւ ճշմարտությունը դա է։ Հիմա նույնիսկ այդ որ ասում եք, եկեղեցին պահանջեց իր հրաժարական, այո, պահանջեց, ինքն էլ ֆորմալ հրաժարական տվեց ի վերջո, եւ հետո վերընդրվեց։ Այսինքն եկեղեցու պահանջը կատարվել է ֆորմալ առումով, կատարվել է, չէ՞, ֆորմալ առումով կատարվել է։ Ինչպես որ ինքն էլ հայտարարեց ազգային ժողով, դուք այստեղ եք իմ հրաժարականի արդյունքում ասել։ Ընտրությունների գաղափարը առաջինը հենց Արմեն Սարգսյանը, չէ՞, ներմուծեց, որ ընտրություններ թող լինեն, արտահերտ ընտրություններ։ Դան ինչ որ իմաստով ձեռք չէր տալիս իշխանություններին, գործող իշխանությունները, որոնք տիրապետում են։ Դե գործող իշխանությունները դա եմ ասում էլի, իրենք ձգեցին ինքան։ Եվ իշխանության միջևը գնաց ընտրությունների, այո։ Դարձյալ ըստ երևույթին ինքը լավ ճանաչելով հասարակությանը ձգեց այնքան, որ ինքը ունենար 600 000-ի քվեն։
Հիմա, այսինքն առաջնորդության խնդիրը կարող է լուծել, հանգուցալուծել այս պայքարը, այո, այո, այսպես այո, եք կարծում։ Առանց առաջնորդի, առանց այլանդրանքային առաջնորդի, այլանդրանքային այսօրվա առաջնորդին, ոչ թե անդիմության, այլ իշխանության, մեկը պետք է լինի առաջնորդ, որ ավելի ծանր կշռի, քան այսօրվա վարչապետը։ Այդ դեպքում պայքարը նոր թափ կհավաքի։ Այո, պայքարը նոր թափ կհավաքի եւ պայքարը կհասնի իր նպատակին։ Իսկ թույլ կտան դրսի ուժերը։ Տեսեք, երբեմն մենք միամտություն ունենք, մտածելով որ գաղափարական մեր ժողովուրդը ի վիճակի չի գաղափարական պայքարի։ Մեր ժողովուրդը ցայն է տալիս մարդուն։ Եվ դրա համար նախագահականը վերածելու պարլամենտական դա սխալ քայլ էր։ Կատեգորիկ սխալ քայլ էր, որ հանրապետականները կատարեցին եւ դրանում նաեւ իրենք մեղավոր են, որ այս վիճակը եղավ։ Ուրեմն մեր ժողովուրդը պատրաստ չէ պարլամենտական հանրապետության, որովհետեւ կուսակցություններ չունի, ինչպես ասացի։ Եվ որ ունենաս կուսակցություններ, այն ժամանակ կարող ես անցնել պարլամենտականին։ Նույնիսկ կուսակցություններին ձայն տալիս, ժողովուրդը ձայն է տալիս կուսակցության լիդերին, կուսակցությանը ձայն չի տվել երբեք։ Դա միայն Հայաստանյան երևույթ է։ Ինչու համար, ինչու համար դաշնակցությունը միշտ քիչ քվե է ստանում։ Էսը իրենց բարիկը իրենց համար ծառայում է որպես չարիկ։ Դաշնակցությունը միշտ քիչ քվե է ստանում, որովհետև չունի հստակ լիդեր, որին ժողովուրդը գնաև։ Ոչ միայն դա, գաղափարական առումով։ Գաղափարական խնդիր չկա։ Ժողովուրդը գաղափարին չի տալիս ձայն։ Ժողովուրդը գաղափարին ձայն չի տվել երբեք, ոչ 91 թվին, ոչ 96, ոչ դրանից առաջ, ոչ դրանից հետո։ Ինքը ձայն է տալիս անձին։ Ժառանգությունը, որ մի շրջան բավական ձայներ հավաքեց, նամանավանդ Շիրակում։ Ժառանգությունը ձայն հավաք, ոչ։ Ռաֆի Հովանեսյանին ձայն տվեցին։ Ձայն էին տալիս կամ տալիս կամ չէին տալիս կամ գնվում էին կամ չէին գնվում մյուս լիդերներին։ Բարգավաճ Հայաստան կուսակցությանն էին ձայն տվել, ոչ ձայն են տալիս հենց Գագիկ Ծառուբյանին։ Ինչու նա իրա Զորաբյանին պետք եղած ձայնը չտվեցին։ Ուրեմն մեր ժողովուրդը անհատին է ձայն տալիս։ Հիմա էլ դրա համար ժողովուրդը ասում է, որ էս անհատներին որ կան, ես ձայն չեմ տալիս։ Ինքը սպասում է անհատի։ Սպասում է առաջնորդին։ Սպասում է առաջնորդին։ Եվ որ իրեն հաջելի առաջնորդը տեսավ, զգացմունքով սիրեց, որ մերոնք էլ զգացմունքային սենտիմենտալ ժողովուրդ են։ Ուղեղով շատ խելացի, բայց սիրտը միշտ գերակշռում է ուղեղին։ Ուղեղ օգտագործում են փողաշխատելու մեջ, մնացած բաների մեջ ուղեղն անջատում են։ Եվ պիտի տեսնի, սիրի, ասի, հա, ես ինչ լավն է։ Ես չնայ։ Նիկոլը այդպես եկավ իշխանության։ Շնորհակալ եմ, Սրբազան, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր Շիրակի թեմի առաջնորդ, գերաշնորհ Տեր Միքայել Արքեպիսկոպոս Աճապահյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։ Thank you.